Ժողովուրդ օրաթերթը գրում է։ Օրաթերթի ձեռքում է հայտնվել զինված ուժերի գլխավոր շտաբի նախկին պետ Մովսես Հակոբյանի քրեական գործը քննելուց հրաժարված դատավոր Վաչե Մարկարյանի գրությունը, թե նա ինչու է հրաժարվել քննել այդ քրեական գործը։ Մարկարյանը իր որոշման մեջ գրել է. «Հարկ եմ համարում նշել, որ նախագահող դատավորս 1999-ից 2001 թվականներին զորակոչվել են բանակ պարտադիր ժամկետային զինծառայության և նշանակվել են պաշտպանության բանակի զորամասում որպես շարքային զինվոր, այնուհետև ստացել եմ ավագի կոչում»։ Զորակոչվելով բանակի թիվ ՊԲՆ զորամասի հրամանատարն է հանդիսացել Մովսես Հրանտի Հակոբյանը, ում հրամանատարության ներքո էլ սկսվել է իմ զինծառայությունը։ «Հարկ եմ համարում նշել, որ Մովսես Հրանտի Հակոբյանին որպես զորամասի հրամանատարի վերաբերվել եմ շատ դրական, կատարել եմ նրա կողմից տրված բոլոր հրամանները և հանձնարարականները, նրան ընդունելով որպես պրոֆեսիոնալ զինվորական և ցուցաբերելով օրինակելի վարքագիծ, արժանացել եմ նրա կողմից տրված խրախուսանքների, ուստի գտնում եմ տվյալ պարագայում կանխակալ վերաբերմունք ունեմ մեղադրյալ Մովսես Հակոբյանի նկատմամբ և որպես դատավոր չեմ կարող լինել անաչառ և գործով իրականացնել անկողմնակալ որոշում», ասել է դատավորը։ Ժողովուրդ օրաթերթը գրում է։ Օրաթերթի տեղեկություններով ԲՀԿ նախագահ Գագիկ Ծառուկյանը այս ժամանակահատվածում իր որևէ թիմակցի հետ հանդիպում չի ունենում և չի շփվում։ Նկատենք, որ արտահերթ խորհրդարանական ընտրությունների արդյունքներով ԲՀԿ-ն հավաքեց գրեթե 4% ձայն, չկարողանալով հաղթահարել անցողի քշեմը և իր գոյության պատմության մեջ առաջին անգամ խորհրդարան չմտավ։ Դրանից հետո ԲՀԿ նախագահ Գագիկ Ծառուկյանը հայտարարել էր, թե կուսակցությունը չի պասիվանալու և իր թիմակիցներին աշնանը ակտիվանալու կոչեր էր արել։ Սակայն ժողովուրդ օրաթերթին հայտնի դարձավ, որ ԲՀԿ-ն որոշել է պասիվ մնալ և անգամ չմասնակցել աշնանը կայանալիք որևէ թիմ ընտրության։ Դա է պատճառը, որ կուսակցությունում անգործության շրջան է և ԲՀԿ-ականները անգամ իրար հետ լավ ֆորմատով հանդիպումներ չեն ունենում։ Ծառուկյանի ընտանիքին պատկանող կենտրոն հեռուստաընկերությունը ևս ըստ էության իշխանության ձեռքին է հայտնվելու և դա է պատճառը, որ այնտեղ աշխատանքից ազատումներ են սկսվել։ Նախկին պատգամավոր Իվետա Տոնոյանը հեռացել է հեռուստաընկերությունից։ Հայտնի է նաև, որ հեռուստաընկերության նոր ղեկավարությունը հրահանգված է գործել իշխանությունների վերահսկողության տակ։ ԲՀԿ-ն հետընտրական մանթրաժը որևէ կերպ չի կարողանում հաղթահարել, գրում է ժողովուրդը։ Ժողովուրդ օրաթերթը գրում է։ Մայիսի 12-ից ադրբեջանական կողմը ներխուժել է Հայաստանի Հանրապետության տարածք և չի էլ պատրաստվում հեռանալ, սակայն իշխանություններին դա կարծես այնքան էլ չի հուզում։ Արդեն 2 օր է մեկնարկել են նորընտիր 8-րդ գումարման ազգային ժողովի նիստերը, սակայն իշխանության ներկայացուցիչները արդեն ԱԺ-նախագահ Ալեն Սիմոնյանը, փոխնախագահ Ռուբեն Ռուբինյանը կամ փոխնախագահի թեկնածու Հակոբ Աշակյանը ամեն կերպ խուսափում են ընդդիմության կողմից հնչող ուղիղ հարցերից, որոնք վերաբերում են հենց հայ-ադրբեջանական սահմանային իրավիճակին և դրա բաղկացուցիչներին։ Դրա փոխարեն նրանք զբաղված են ընդդիմադիր պատգամավորներին տարբեր որակումներ տալով և հիշեցնելով, թե առաջին անգամ են խորհրդարանում, այնինչ նախկինում հենց նրանք էին դժգոհում, թե իրենց նորեկ և անփորձ են անվանում։ Հրապարակ թերթը գրում է. Ազգային ժողովի տարիքով ամենաավակ պատգամավոր Կնյազ Հասանովի համար նախորեն շատ ծանր էր։ Նա մի քանի ժամ ստիպված էր վարել 8-րդ գումարման ազգային ժողովի անդրանիկ նիստը և ենթարկվել ընդդիմությունների և իշխանությունների կտանքներին։ «Բայց լավ էլ անցավ, լավ էլ վարեցի, ոչ մի արտառոց բան չեղավ», ասաց նա, վստահեցնելով, որ իշխանությունն իրեն ոչինչ չի հրահանգել, առավելևս իշմար չի տվել, ինչի մասին տեղից անզգույշ հայտարարել էր Ռուբեն Ռուբինյանը։ «Ռուբինյանն իմ ընկերն է, կարող է մոտիկանա ինձ հետ խոսա, բայց ես այդ մարդն եմ, որ ինձ իշմար տան. Ինչի եք պատմություն սարքել? Ինչու չկատարեցիք ընդդիմությունների պահանջը գլխավոր դատախազին չհրավերեցիք, իբրև նիստը վարող ունեիք նման իրավունք»։ «Չէ, չկա այդպես բան. Կանոնակարգով ինձնից հասնում էր արարողակարգն իրականացնել, ինչն էլ արել եմ»։ Ընդդիմադիրները հուշում էին, որ կանոնակարգ օրենքով նիստը վարողն ունի նույն իրավունքները, ինչ ԱԺ նախագահը։ «Այդ մասը լավ չէիք սովորել»։ «Շատ լավ էլ սովորել եմ, առաջին անգամը չէր, երրորդ անգամն էր, ես ամբողջը սովորել եմ»,» ասել է Հասանովը։